Ես աշխարհի չեմպիոն դարձել եմ 2004 թվականին, առաջի գոտիս որ հաղթել եմ, IBF գոտին եմ հաղթել 2004 թվականին, հաղթելով կոլումբիացի մարզիկին, որը պարտություն չուներ, ամենալավ մարզիկները չէին ուզում մենամարտեն, աշխարհի չեմպիոնները հարաժարվում էին, մինչև 9 տարեկանս, 9 ու կես երևի, միջինները, և պահ պատահեց, երբ որ վերադարձա մարտի դալիչ, մարզիչը ասավ, «Բա շոր է դուրա»։ Ասի դե շուրս է պրանսկան մարդի դալիչ մա։ Քանի որ ես ինքս անցել եմ այդ ճանապարհը, ես գիտեմ երեխաներին ոնց պետք է առաջ տանեմ, դա մենակ ուժով չէ, որ ուժեղես գնաս դու ասես ուժեղեմ ու գնաս պայքարես ու կրես։ Դարձել եմ 3 քաշային կարգերում աշխարհի չեմպիոն, հաղթել եմ 9-ատ աշխարհի գոտի, բարձրացել եմ ևս 1 քաշային կարգ, 4 քաշային կարգում ես դարձել եմ աշխարհի համար 1-ը։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, կրկին եթերում ես եմ և բնականաբար արդեն պարզ է, որ խոսելու ենք սպորտից։ Եվ այսօրվա իմ հյուրը ի ուրախություն ինձ պիտի ներկայացնեմ, որ Եվրոպայի գավաթակիր, պրոֆեսիոնալ բռնցքամարտի աշխարհի ABO վարկածով կրկնակի չեմպիոն, ABF վարկածով քառակի չեմպիոն Վիկ Դարչինյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Դարչինյան, հրավերս չմերժելու համար, շնորհակալ եմ հյուրընկալելու և ժամանակ գտնելու համար։ Նախ ուզում եմ խնդրել, որպեսզի դուք սկսեք ձեր պրոֆեսիոնալ ընթացքը ներկայացնել մեր հեռուստադիտողներին, որովհետև ցավոք սրտի շատերը քաջատեղյակ չեն այն ճանապարհը, որը դուք անցել եք և կերտել եք, այսինքն դուք բացառիկ ռեկորդակիր եք և այդ մասին ցավոք չի խոսվում, և որպեսզի ավելի մանրամասն, ավելի հստակ ներկայացնեք, ես կցանկանայի ներկայացնեք ձեր ռեկորդակիր լինելու հանգամանքը, ինչպես ստացվեց, ինչպիսի ռեկորդներ եք սահմանել։ Ռեկորդներս իհարկե շատ եմ սահմանել, ձեր ասածը շատ քիչ էր, որը թվարկեցիք։ Ես աշխարհի չեմպիոն դարձել եմ 2004 թվականին, առաջի գոտիս որ հաղթել եմ, IBF գոտին եմ հաղթել 2004 թվականին, հաղթելով կոլումբիացի մարզիկին, որը պարտություն չուներ ու համարվում էր այդ պահին ամենաբարձրը այդ քաշային կարգում, և նոկաուտով եմ հաղթել։ Դրանից հետո ես վերադարձա Ավստրալիա և ուրիշ գոտի ուզեցան ինձ մենամարտ առաջարկեցին 3 ամիս հետո։ Ես կարդացի Ավստրալիայում IBO գոտին, որը աֆրիկացի էր, էլի շատ մարզիկ էր, լավ մարզիկ էր, ու տեղից պաշտպանել եմ 6-7 անգամ 2 գոտիներ իրար հետ, մինչև 2007 թվականը։ 2007 թվականին արդեն մի քիչ արդեն ուրիշ ձև էի նայում, քանի որ ես իմ հետ ամենալավ մարզիկները չէին ուզում մենամարտեն, աշխարհի չեմպիոնները հարաժարվում էին։ Խնդիր է, չէ՞ դա։ Այո, ես քանի որ իմ հակառակորդին Սավին նոկաուտով է հաղթում, չեմպիոնները չէին ուզում այդպես մենամարտեն, և 2004 թվականին, չգիտեմ ասեմ, դա չարիք էր, թե դա բարիք էր, թե լավ բան էր, իմ առաջին պարտությունը եղավ 2007 թվականին, առաջին պարտությունը եղավ, պարտվեցի Ֆիլիպինցու մարզիկին, Նոնի Դոդոներին, և այդտեղից հետո, այդ պարտությունից հետո, վերադառնալով Ավստրալիա, արդեն սկսեցին ինձ առաջարկություններ գալ լիքը, որ սաղ աշխարհի չեմպիոններն ուզում են հետս մենամարտեն։ Պարտության հետ էր կապված, պարոն Դարչինյան։ Ինձ թվում այո, ինձ թվում այդ պարտությունից հետո արդեն սաղ աշխարհի չեմպիոններ են, մտածեցին, որ ես այդքան լավը չեմ, այդքան ուժեղը չեմ, և ուզեցան բոլոր գոտու չեմպիոնները, ուզեցան իմ հետ մենամարտեն։ Այդտեղից 16 թե 18 ամսվա ընթացքում ես հաղթեցի 5-ատ աշխարհի գոտի ու բոլորն են նոկաուտով։ Իդեպ ես պետք է ասեմ, որ դուք եղել եք նաև տարվա նոկաուտ կոչումն եք ստացել։ Այո։ Դա որ թվականին էր։ Ես եղել եմ ոչ թե նոկաուտ, այո, տարվա նոկաուտ կոչումը ես ստացել եմ 2008 թվականին, հենց այդ 5-րդ մենամարտը, որ եղավ։ Ես եկավ, ես հաղթեցի Քրիշյան Միհարեսին նոկաուտով, այդ պահին նա ուներ 2-ատ գոտի, իրան հաղթեցի ու ինձ տվեցին տարվա նոկաուտ կոչումը։ Այո։ Պարոն Դարչինյան, ռեկորդների մասին չխոսեցինք։ Ռեկորդները կարամ ասեմ, այո, ես ունեմ ռեկորդներ, հաղթել եմ 9-ատ աշխարհի գոտի, բայց դա էլ այդքան ավելի մեծ ռեկորդ չէ, ինչքան այդ 9-ատ աշխարհի գոտուց 7-ատ աշխարհի գոտին ես հաղթել եմ նոկաուտով։ Այդ այս թվում ավելի մեծ նշանակալից է։ Այո, նշանակալից է, քանի որ իմ քաշային կարգերում նոկաուտներ քիչ են լինում։ Գիտեք, որ իմ քաշը թեթև քաշերն են, խաղով են կրում, ռաունդներով են հաղթում, իսկ ես իմ հակառակորդներին բոլորին նոկաուտով է հաղթում։
ու 7 հատ գոտին ես նրանցից նոկաուտ եմ վերցրել։ Եթե հետազոտենք, ինձ թվում է պատմության մեջ դες բան չի եղել։ Սա ես հետազոտել եմ, չկար։ Սա բոքսի պատմության մեջ ինձ թվում է դες բան չի եղել, որովհետև ես գիտեմ սա չեմպիոններին, ով է շատ գոտիներ հաղթել, դա կան մի ձեռքի վրա կարաս հաշվես, սա լավ աշխարհի չեմպիոններին, նրանք այդքան նոկաուտներով չեն հաղթել։ Կարող է կեսը նոկաուտով, կեսը պարծանք, պարծանք։ Նաև քչերը գիտեմ, որ դուք զբաղվել եք մշամարտով, ինչպես ձեր հայրը։ Ձեր հայրը եղել է մշամարտիկ, ճիշտ եմ։ Եվ ինչպես ստացվեց, որ նախորդ տարիքում եք զբաղվել մշամարտով, եւ ինչպես ստացվեց, որ բրոնզկամարտը հաղթեց մշամարտին։ Ինչ սեր էր։ Ես բրոնզկամարտով սկսեցի զբաղվել 8 տարեկանից, եւ համատեղ մարզում էի մշամարտով մինչև 9 տարեկանս, 9.5 երևի միջինները, եւ պահ պատահեց, երբ որ վերադարձա մշամարտի դալիճ, մարզիչը ասավ, «Բա շոր է դուրա»։ Ասի դե շորս է բրոնզկամարտի դալիճը, մա, այնտեղ դինամոնա, վերևը բրոնզկամարտը, ներքևը մշամարտը, ասի վերևը մա շորը, բա ինչ կան, դուք ասի դե պարապունքը սպրծա բոքսը ու եկա բարբի, չէ, չէ տակա ջան, տես չի կարելի, պետքա մենք որոշես դու բոքսես ուսում թե բարբա ու որոշես որն ես ուսում, ու այդտեղ ես որոշեցի, ոչ չէ, իհարկե կշարունակ եմ բոքսով, բրոնզկամարտով, չնայած որ պապաս է մշամարտը, ես բոքսին ավելի շատ հավանություն տալի։ Ինչի համար ես ձեզ շնորհակալ եմ, դա իմ անձնական կարծիքներ։ Եվ անդրադառնանք վերջերս կայացած մեր մեծ միջոցառմանը, որը տեղի ունեցավ մարզահամերգային համալիրում, աշխարի բոլոր երկրներից եկել են մարզիկներ, բրոնզկամարտիկներ, ինչպես կգնահատեք մեր հայերի աշխատանքը, ինչպես մեր մարզիկները ներկայացրեցին, արդյոք եղան անարդար մոտեցում հենց մեր մարզիկների հանդեպ, ձեր գնահատական ինչպիսին է։ Նրանք ասեմ, որ մրցույթը շկահմակերված էր շատ լավ, բացումը շատ սիրուն էր, հայակապեր։ Ես ասեմ, որ եկել եմ շատ երկրներում, շատ բացումներ են եկել, լավ մրցումներ են եկել, մերը ոչ մի բանով չէր զիջում, քանի որ երևի նաև առավել էր, այդ գիտեք է, ով էր ավելի շատ ներդրումներ արել, ոչ թե ներդրումներ արել, ավելի շատ միջ է եղել, որ ամեն ինչ լավ կազմակերպվի, դա Կարեն Գիլյանն էր, իհարկե ի պատիվ իրան շատ օգնել են ղեկավարությունը, ղեկավարները այդ մրցան պահով, ու շատ լավ էր կազմակերպված մրցունը։ Մի հարց ունեմ ձեզ տալու, իսկ արդյոք ճիշտ եք համարում, որ սպորտի նախարարությունը պիտի լինի սպորտի, մշակույթի, կրթության, գիտության նախարարություն։ Արդյոք ճիշտ չէ լինի սպորտը ունենար իր առանձին նախարարությունը, մշակույթ իր առանձին նախարարությունը, չեն խանգարում մեկը մյուսին։ Իհարկե խանգարում են, որ սպորտը առանձին լինի, արդեն դու գիտես ինչքան փող կա, ինչքան կոմաներ վաստակես, այնտեղ արդեն ամենից պետք է կիսես, չգիտես վերջը ինչ կմնա, որ սպորտաձևի վրա ինչքան կարազներ դնում իրանես, իհարկե դեն սխալ է։ Ես այդ ինչ չեմ տվել, ես բայց ամեն դեպքում որպես պրոֆեսիոնալ անպայման իհարկե չի կարելի խոսել, քանի որ սպորտն էս բնակավարն էս բանը, որ երկիր ենք մենք ներկայացնում ամեն անգամ, եւ հիմնը նշում, եւ գոտին, եւ երագույնն է մեր բարձանում, դա պետք է կարնել։ Իդեպ վերջերս ծանրամարտի մրցումներն էր, ինչպես դա կգնահատեք։ Մենք բավականին հաջողություններ ունեցանք։ Այո, բայց կարանք էլի ավելի շատ ունենանք, իհարկե։ Ինչով է պայմանավորված։ Քանի որ ես ինքս ծանրամարտից մի քիչ հեռու եմ, եւ իմ մենք ծանրամարտից մի քիչ շատ ուժեղ ենք եկել, գիտեք էլ։ Այո։ Յուրի Վարդանյան, Յուրի Սարգսյան, Օքսեն Մերձոյան, օրինակ օլիմպիադա 3 հատ մեդալ ենք բերել միանգամից 88 թիվներ, չէ՞։ Այո։ Այո, մենք շատ ուժեղ ենք եկել ծանրամարտից։ Այս թվում մարզումներն է ավելի շատ։ Ինչ որ բան խանգարում են տղերքին։ Չեմ կարող ասեմ, ինչու, քանի որ մենք շատ լավ անցյալ ունենք եւ պետք է իրանք շատ լավ ամեն ինչ իմանան, իրանք լավ կան հիմքեր, կա ամեն ինչ կա, որ կան առաջ տան։ Այո, բանը դարձին։ Մենք լավ հիմքեր ունենք, այո։ Ունենք իհարկե, բայց գիտեք, ինձ մի հարց միշտ հուզել է։ Ինչու մենք չունենք թիմային առաջընթաց։ Տեսեք, մենք ունենք բրոնզկամարտի չեմպիոններ, ի դեմս ձեզ եւ բոլորը։ Մենք ունենք ծանրամարտ, մենք ունենք այն, ինչ ներկայացնում են անհատապես, բայց թիմային, դա լինի վոլեյբոլ, դա լինի ֆուտբոլ, մենք կարծես թե կարողում ենք։ Կարող ենք դամ բացատրություն։ Խնդրում եմ։ Այսինքն նայեք, մենք 3 սպորտաձև կա, որ մենք շատ ուժեղ ենք, չէ՞։ Մշամարտ, բրոնզկամարտ եւ ծանրամարտ։ 3 Այսինքն դա մենք մեզանով մի հոգով կարող ներկայացնենք երկիր, այո, եւ կարող պարզ պարզացնենք դրոշ, այո, իսկ թիմային
մենք թիմայինի մեջ ենք ուզում Երևանք, անձը ուզում է Երևա թիմայինի մեջ, որինք ավելի լավնա։ Այդ դա է խնդիրը, որ խանգարում է։ Դա մեջ մտում է ֆուտբոլը, պետք է պաստաս, նա մտածում է այդ պայն, ինքը տամ ինքը գոլտա, ինքը ավելի պոպուլյար կլինձանից, եւ դես գենետիկ ինչ որ բան է, հա։ Հային բնորոշ տարբերվող։ Ինձ թվում է այդ է պատճառը, որ ինքը մարդ իրանով է ուզում առաջ գնալ։ Առաջ գնալ իրանով է ուզում երկիրն երկար։ Բայց չէ՞ որ այդ էգոիզմը խանգարում է սպորտին։ Խանգարում է առաջ գնալուն ամբողջ թիմին։ Դե մենք դու գնացիք լավ խաղացողի, ֆուտբոլի լավ խաղացողի, ասեք դուք էգոիստ, էգոիստ ես, քանի որ դու չտվեցիր պասը, դու ինքդ արա գոլ տվիր։ Դե ուրիշ ձևի գնային։ Դա հասկանալիա, վիճելի է, բայց ես պատրաստ եմ վիճել մինչև վերջ։ Պան Դարչինյան, մենք գիտենք, որ մարզերում եւս ունենք խնդիրներ դպրոցների, սպորտ դպրոցների հետ կապված։ Այսինքն շատ երեխաներ, որոնք իսկապես ունեն հնարավորություն, բայց ունեն մեծ ձգտում հենց բռնցկամարտով զբաղվելու։ Ինչպես եք տեսնում այս հարցի հանգուցալուծումը, վերջապես չէ՞ որ մենք պիտի մեծացնենք սաներ, մենք պիտի ունենանք եկող սերունդ, որոնք մարզում են եւ չունեն ֆինանսներ, որպեսզի այցելեն ամեն անգամ Երևան, մարզվեն, գնան իրենց բնակավայրը։ Ես հավատում եմ, որ ես արդեն պետք է սկսեմ ակումբ բացել, հետո ակումբներ կարելի է, մի ակումբից սկսեմ եւ շնորհակալություն կունենամ։ Ինձ թվում է, իմ ակումբներում շատ երեխաներ կլինեն, քանի որ ես ինքս անցել եմ այդ ճանապարհը, ես գիտեմ երեխաներին ոնց պետք է առաջ տանեմ, դա մենակ ուժով չէ, որ ուժեղես գնաս դու ասես ուժեղեմ ու գնաս պայքարես ու կրես։ Դա պետք է կրթված լինես, համ կրթություն ունենաս, համ ճիշտ վերաբերմունք ունենաս ժողովրդի նկատմամբ։ Ինձ թվում է, մեծ սպորտմենը չի կարա վատ վերաբերմունք ունենալ։ Ինչու՞։ Կարա մեզ ասեմ, նայեք, որ դու գիտես, որ դու արդեն մեծություն ես, դու արդեն հզոր ես, դու արդեն ուժեղ ես, դու ոչ մի անգամ ձեռք չես բարձրացնի թույլի վրա։ Դու թույլ չես տա, նույնպես թույլի վրա ուշ ձեռք բարձրացնի։ Իսկ քեզ ավելի դու ավելի կհավանես, երբ որ քո մասին խոսան ուրիշները։ Իհարկե։ Ճիշտ սպորտմենը, ուժեղ սպորտմենը, բարձր սպորտմենը նա պետք չի ինքը ներկայացնի, իրան պետք է ուշներ ներկայացնեն, ու այդտեղից է պետք է մեր ազգը իմանա, որ երեխաները փոքրուց պետք է իրան այդ ձևի դաստիարակվեն։ Պետք է մարզիչները խոսան, իրանց ասեն, պատմեն իտ ամեն ինչը, որ իսկ դուք ունեք ծրագրեր մարզերում սպորտ դպրոց հիմնելու։ Այ նաև կցանկանամ խոսեք Երևանում ինչ պիտի անեք, հա, ձեր հետագա ծրագրերի մասին։ Այո, հենց այս պահին ես արդեն խոս բանի մեջ եմ, որ ակումբ բացեմ Դարթաշեն թագամասում, հիմա այդ ամենը բանի ընթացքի մեջ է, այո։ Այդ ամենը ընթացքի մեջ է։ Նույնպես մի երկու շաբաթ առաջ ես գնացի Աբարան, դե գիտեք, ես բնիկներով Աբարանից եմ, այնտեղ քաղաքապետին տեսա, իրան առաջարկեցի, որ կուզենամ ինքն է շատ լավ։ Շատ լավ, այսինքն Աբարանում էլ կարող եք ունենալ։ Այո, մենակ ոչ Աբարանում, ու այտենց ուզում եմ քանտեղ ունենամ։ Հրաշալի բան կլինի։ Իմ ես, քանի որ ես չեմ կարող հասցնեմ եւ Աբարանում եւ այնտեղ, եւ ես կուզնամ մարզիչներ։ Ես պետք է ֆրամամեն մագնա։ Իդեպ ինչպես կգնահատեք մեր մարզիչների պատրաստվածությունը։ Մենք շատ լավ մարզիչներ ունենք։ Այո։ Այո, շատ լավ մարզիչներ ունենք։ Պետք է կարելի ասել։ Իսկ վերապատրաստվելու կարիք հարկ ունեն։ Գիտեք ինչա, նայեք ոնց է։ Քանի որ սիրողական սպորտում չկա գումար, երեխաները չեն կան փող վաճառեն, վաստակեն, իրեն պահն է գալի, որ արդեն դառնան 18-20 տարեկան, իրանք լավ կարգավիճակում են, լավ մրցունքներ կան հաղթեն, բայց իրանք դեմ են, որ դա մեջ փող չկա, գումար չի գալի, արդեն ավտոմատ կողքից մի ուժ գործ են գտնում ու այնպես կամած բրսկամարտ թալում, շեղում են այ դրանից։ Այդ է պատճառը։ Մարզիչներ ունենք։ Ունենք։ Այդ հարցում ապահովենք, գոնե ապահովենք։ Մարզիչներ շատ լավ մարզիչներ ունենք մենք։ Մարզիչը որտենա ինքը լավ նվիրված աշակերտ է, որ ուզում է ուզում է իր դեմ ապագա գալ, մարզիչները շատ լավ նվիրվում են աշակերտին, այո։ Իդե բարգելի հեռուստադիտողներ, ես ցանկանում եի խոսել Վիգ Դարչինյանի կատարած բարեգործություն, ասեմ, թե սրտացավություն, իսկական հային բնորոշ աշխատանքների մասին։ Վիգը, պարոն Դարչինյանը ինձ կտրականապես արգելեց այդ մասին խոսելը, որ ինձ համար շատ ավելի արժեքավոր է։ Հետևաբար անցնեմ հաջորդ հարցիս։ Պարոն Դարչինյան, 2018 թվականին կարծես թե եղել է ձեր վերջին մենամարտը։ Կարող եմ ենթադրել, որ Վիգ Դարչինյանը իր կարիերան ավարտում է այսքանով։ 2017 թվականին ես արդեն ավարտել էի։ 17 ավարտել էի արդեն։ 2018 թվականին իմ հետ կապնվեցին Մոսկվայից, ասին կա, որ Մարզիկ Եվգենի Գրադովիչ, որը նույնպես ինձ 10 տարով փոքր էր,
ասա, որ ինքը շատ է ուզում քո հետ մենամարտի, առաջարկեցին, լավ առաջարկություններ արեցին, որ մենամարտը կայանա Մոսկվայում, շատ մեծ դալիճում, որը մոտ 25-30,000 մարդ կտեղավորվի, շատ մեծ դալիճում էր, ես, քանի որ արդեն ավարտել էի մոտ մի 6 ամիս ավարտել էի արդեն, էլ չէի պարապում, ասի ինձ տվեք մի ամիս, ես ձեզ կպատասխանեմ. Մի ամսում հասցրեցիք? Ես ասեմ, մի ամսվա մեջ ես կանգնվեցի Պերվ քաղաքին, էլի Ավստրալիայում Պերվ քաղաք, էլի մեծ քաղաք է, մեր լավ պրամոդ կար, ասի մենամարդ դիր հենց հիմա, ուզում 20 օրվա մեջ մենամարդն ես, մի հատ մարզիկ բերես, ես ուզում եմ ուժես մի հատ չափեմ, իմանալով մի անգամից ոգևորվեցին, քանի որ ես արդեն մերժել էի շատերին, ոգևորվեցին, դրեցին մոտ 20 օրվա, դրեցին մրցություն դրեցին, հակառակորդից բերեցին Թայլանդից. Հակառակորդը ջահել էր ինձ, փոքր էր ինձ մոտ մի 20 տարով, ես այդ վաղ 41 էի, վայթեմ թե 42, ինքն էլ 21 էր, այո, մրցություն դրեցին, ու ասեցին, որ օրը էսա, ու ես սկսել լավ մարզվելը, քանի որ իմ նպատակը ոչ թե ինքն էր, ես իրան այդքան բարձր չէր, իմ նպատակը մյուս մրցություն էր, որ Մոսկվան պետք է գանար, ու ես շատ սկսեցի 20-ում շատ լավ մարզվելը, շատ ուժեղ, կարելի ասել, պարապունքից պարապունք էի գնամ, այտենց ոնց ասում են, չէ էլ հանգստանամ, շատ էի մարզվում, ուզում էի վերականգնեմ իմ ֆիզիկական պատրաստությունը, շատ լավ պատրաստեցի, մենամարտը կայացավ, մենամարտը հաղթեցի ես առաջ ռաունդով նոկաուտով, առաջ ռաունդում և հակառակորդը շատ մեծ նոկաուտի տարա և մոտ մի 10 րոպե չեն կարող իրան հետ բերել, դաժե վախեցա էլ մի քիչ, որ հանկարծ դեպ չպատահի, այո, փառք Աստծո իրան հետո վերականգնվեց, լավ եղավ, տենց, մեր մրցույթից հետո մի անգամ երբ մի քիչ ժամ հետո արդեն գնացել էի, հետ էի գնացել, համար էի գնացել, հյուրանոցում էի, կապնվեցի Մոսկվայի հետ, ասացի, որ այո, մենամարտ կանեմ, ինձ փորձեցի, լավ կարգավիճակում եմ, ուզում եմ մենամարտ անեմ, ինձ ասացի մենամարտը կայանա մոտ 3-ից 5 ամիս կամ 4 տենց, էլի, 3 ամսից մի քիչ ավելի, մենամարտը կայանա, ուրախացան, դաժե ես լսեցի, որ այնտեղ կարծեմ ցերներ կալի, ուրախացել են, վիկամ այդ անվելա բան, իրանց մեջ խոսում են, վսյո, մենամարտը կայանա, շատ ուրախ, բայց մեկ ինձ խնդրեցին, ասին, մենք կոնտրակտը կուղարկենք քեզ, բաղը կամ մեզ կոնտրակտը քո մոտ կլինի, խնդրում ենք մեզ ուղարկես ձայնագրությունը մենամարտիտ, ասի, իհարկե, կուղարկեմ, ձայնագրությունը կարելի է, դե արդեն հեռախոսին վրա գցել են, մի անգամ ինձ եկալա, մի 5 րոպեվա մեջ, ինձ հետ ուղարկեցի հետ, ու իրանք պետք է ինձ հետ մյուս օրը կապնեին, ասի, որ մենամարտը նոր է ավարտվել, հոգնած եմ, բաղը կամ մյուս օրը եթե ես հարմար կապնեմ, կսկսենք խոսալ, անցավ օրեր, դաժե շաբաթներ մի 10 օր անցավ, հետս կապի չեն մտնում, ես ինքս էլի զանգեցի, այդ մենեջերն ով հետ կապնվել էր, ասի, սենց, բա ինչ կա, բա քիչ եք կոնտրակտ ուղարկամ, կամ քիչ եք կապնում հետս, բա մեզ մի քիչ ժամանակ դուր, մենք հետ քո հետ կապնում ենք, մի քիչ բան, ես չզանգեցի, իհարկե, արդեն իրանք նայելով իմ մենամարտը, ոչ կամ այդքան, իրանք տեսել են, ոչ ավարտել եք, համար իրանք ուզեցան, իմ ոնց որ հետի իրանց բրսկամարդիկը ուզեցան ոնց հաղթի, որ հետ իմ ասեմ, որ Վիկտարչյանի հաղթի։ Դա եվս հաղթանակ է, գիտեք, ես կարծում այդ վախը, որ վախեցել են ձեզ հետ դուրս գալ, դիտելուց հետո տեսանյութը վախեցել են, ես ենթադրում եմ, միակ պատճառը դա է եղել ձեզ հետ դուրս չգալու։ Հաղթանակներից մեկի կասեմ, որ ես դարձել եմ 3 քաշային կարգերում աշխարհի չեմպիոն, հաղթել եմ 9 աշխարհի գոտի, բարձրացել եմ եւս 1 քաշային կարգ, 4 քաշային կարգում ես դարձել եմ աշխարհի համար 1-ը, այդա նայ, ուրեմն ես դարձա աշխարհի համար 1-ը, չեմպիոնը պետք է մենա մարտի հետո 3 ամիս հետո։ Դա որ թվականն էր, պարոն Դարչինյան։ Երևի դա 2014 թվականն էր։ Այո, այո։ 14 թվականն էր արդեն։ Ես գնում եմ աշխարհի գոտու համար 4 քաշային կարգում եւ Օսկար Դրախոյան ասաց, որ ուզում եմ այդ ստորագրի, որպես թե առաջին բացառիկ աշխարհի չեմպիոնը ես դարա քաշայիններից մեկում, չերերը պատմության մեջ, գրքին միջև այսօր ես չի կրկնվել, երկրորդ քաշային կարգում ես դարա բացառիկ աշխարհի չեմպիոն ու միջև մի ոչ մեկը չի կրկնեմ ռեկորդը։ Այ հենց այդ ռեկորդների մասին էլ մենք քիչ առաջ խոսում էինք, որոնք շարունակական են, որոնք կներեք ընդհատեցի, շարունակեք։ Օսկար Դրախոյան ինձ կոնտրակտ առաջարկեց, ես Օսկարն էլ, քանի որ ինքն էլ 10-ատ աշխարհի գոտի հաղթել է պատմության մեջ, իր բրսկամարտի ժամանակ, այո, ես ուզում էի, որ Օսկարն էլ պրոմոտեր լինի, ասի, բայց այն դեպքում կստորագրեմ, երբ որ դու քո մարզիկին աշխարհի չեմպիոնին 10-ից 4 քաշային կարգում մենամարտի
ինչքան կար շուտ, բայց ավ չէ, ես կտամ միան, բայց չեմ կարա քեզ 6 ամսից շուտ տամ։ Ես արդեն մոտ 2 ամիս արդեն մենամարտ չունեմ։ Այո։ Դժվար է, դու պետքա որ դու գիրես մենամարտ կա 3-4 ամ, դու կարմես քու ակտիվությունը պահպանես, պարապես, բայց որ մենամարտ չլինեմ, չես կարամ, դժվար է արդեն։ Չես կարա գնաս պարապես, գիրես որ մենամարտ չկա։ Ասի չէ, ինձ ուրիշ առաջարկություններ էլ կա, խնդրեմ, եթե դու կանաս քու մարզիկին տաս, ես կգտնեմ, բայց ինքը մնա ասված կունի, բան 6 ամսից շուտ չեմ կարա, ու դա էլ պատճառ դարա, որ ես չսպասեցի այդ մարզիկին։ Եթե ես սպասեի մոտ 3-4 ամիս, նա էլ ինձ այս կհրաժարվեր, ես արդեն կարայի ուժ դուբը մարզիկ հետ այդ գոտումար կռվեի, ու կդառնայի 4 քաշում, կդառնայի աշխարհի չեմպիոն։ Ինքը ճիշտ է, պա հետո 6 ամիս անցավ, ինքը մենամարտեց իմ հակառակորդից մեկի հետ, որ այդ ես պարապմունքներ անում ու պարտվեց։ Ուզում ասեմ, ես 4 քաշում աշխարհի չեմպիոն մնացի, պետք է դառնայի, բայց սպասեցի ես այդ ամենը, ես էլի քաշ բարձրացա, ուրիշ քաշ բարձրացա, քաշից հետո էլի ես 6-7 քաշում կպել եմ, դրա համար ես հիմա կլինեի, մի քիչ համբերությունն է, ես արդեն կլինեի 4 քաշում աշխարհի չեմպիոն։ Դա ոչ թե դանես բան, դա պրոստը բրսկա մարդիկի համար դա շատ մեծ բան է։ Այո։ Ինչքան դա, ես եթե ուզնայի մենակ մի կոտինես հաղթիվ մնա այդ քաշին քաշային կապում, նվաճումը ամենակարևորն է։ Ես ավելի շատ բան կվաստակեի ուրիշ բանով, քան թե ես ամեն ինչ թողում եմ մեր նոր գոտու համար։ Իհարկե։ Դա հենց բրնցքամարտիկին բնորոշվան է, համառորեն միշտ գնալ առաջ և բոլոր դժվարությունները հաղթահարել։ Պարոն Դարչինյան, ես շատ շնորհակալ եմ, որ դուք ժամանակ տրամադրեցիք, հյուրընկալեցիք մեզ և բացառության կարգով ցանկանում եմ ձեզ նվիրել իմ գրած գիրքը, որը բրնցքամարտիկի մասին է և նվիրված է բրնցքամարտիկին, հույս ունեմ դուր կգա ձեզ։ Ես շատ սիրով եմ դա ձեզ նվիրում, ես եմ գրել և հույս ունեմ իսկապես դուք կհավանեք այն։ Իսկ այսօր այսքանը, կհանդիպենք անպայման և կխոսենք մեր սպորտից, մեր սպորտի զարգացումների մասին։ Առայժմ։